Ասելի քեզ մի չէր չկասեմ։ Սիրելի Ֆեյսբուքյան ընկերներ, ուրեմն նոր մի քիչ մի քեզ ժամ առաջ համացանցում հայտնվեց մի հատ վիդեո, ինչ որ մի հատ տղայի խոսքերով։ Այդ վիդեոյի մեջ մի հատ ցենց պապկա էր եւ այդ պապկայի մեջ ինչ որ նկարներ էին տեղադրել եւ փորձում էին իհարկե պարզ է, այդ մարդիկ ուրդուց են գալիս, որ իրանք ասում են ինչ-որ մենք ենք ուղղորդվում ինչ-որ մեկի կողմից, իրանք որ այդ տեսակը, որ քաղաքական պայքարի մեջ, մարդկային կյանքի մեջ, ցանկացած իրենք իրենց կյանքի մեջ ցանկացած առումով ինչ որ մեկից ուղղորդվել են, ինչ որ մեկից պրախոտեն ստացել, ինչ որ մեկ իրենց լեզվով ասած կրիշա եղել, հիմա նստած փրփրում են մարդկանց էջերը, մարդկանց ուղիղ եթերներն են նայում ու տեսնում են ու ընտրում են այն մարդկանց, ովքեր որ ճշմարտությունը արտահայտվում է, իր իրավունքները արտահայտվում է այս օրը ցերեկով Արցախը դավաճանացների նկատմամբ, ազգի ապագան քայքայածների նկատմամբ, հիմա այդ ինչ որ մի հատ խումբ, ինչ որ տեղեր նստած, ծանոթանում է, գտնում են մեր Ֆեյսբուքյան էջերը եւ փրփրում են մեր Ֆեյսբուքյան էջերը, տեստում են ով ում հետ նկար ունի, այդ նկարները քաշում են իրանց էջերը եւ մի հատ պապկի մեջ տեղադրում են, և ինչ որ մի հատ սենց ռոմանտիկ հոլովակ են բանանում և տարածում Facebook-ում։ Ինչ որ մի հատ կայդ կայքի անունը ճիշտը մեկնա, վիդյոյա հոլովակը հրապարակել, այդ հոլովակում իմ նկարն է կա, մի հատ լավ հայրենասեր պայքարող աղջիկ կա, որի անունը Ձիանա է, Ձիանայի նկարն է կա, ինչ որ գործարարների նկար կա, բիզնեսմենների, եւ այդ ճիշտը մեկ կայքը փորձում է իրենց ապրելաձևը, իրենց կյանքը վերնագրի մեզ Ձիանային, որ մենք վարվում ենք այնպես, կանք այնպես, ինչպես իրենք են եղել։ Ես հիմա այդ ճիշտ մեկ կայքին արձագանքում եմ, այդ ճիշտ մեկ, ես չգիտեմ դու ով ես, քեզնից ինչ ես ներկայացնում, բայց քո այդ ոնց ասած, քո այդ տեսահոլովակը, որ դու տարածում ես, այդ պլինտուզի, ամենայն ցածր պլինտուզի, մակարդակի տեսահոլովակը, որը կյանքը ճանաչելով ես ինձ, քանի որ իմ նկարն էլ է այդտեղ Երևում, ճանաչելով եւ իմ ընկերների նկարներ են Երևում, եւ իմ ընկերների մասին խոսակցություն են ունենում, ես ճանաչելով ինձ իմ ընկերների, ես դեզ արձագանքում եմ։ Մանվելը այն տեսակն է, որ կյանքում իրեն թույլ չի տա,
որ իր պայքարի մեջ ինչ որ մեկը իրեն ուղղորդի։ Մամել այն տեսակն է, որ ինք իրեն թույլ չի տա, որ ինչ որ մեկին նմանվի, ինչ որ մեկի բառապաշարով խոսա կամ չգիտեմ։ Ես վիդեոն բանը մոռացել եմ ինչ են ասում, դրա համար ինչ հիշում եմ, այն եմ ասում, սիրելի Facebook-յան ընկերներ, մի խոսքով, Մամվելը ոնց կա, որպես շարքային, շարքային Հայաստանի Հանրապետության քաղաքացի, իր բառապաշարով ոնց խոսում է իր առօրյա կյանքում, իր այդ խոսալաձևով, իր բառապաշարով խոսակցություն անում իր ընկերների հետ, չցանկանալով ինչ որ մեկին նմանվի, ինչ որ մեկի լեզվով խոսա։ Եվ պայքարում է այնպես, ինչպես ինքը կա, ինչպես ինքը կարողանում է։ Իսկ որ դու, ու ես համոզված հստակ ասում եմ, ձյանանել նույնպես։ Հիմա շարքային քաղաքացիներ ենք, մենք մեր խոսակցության մեջ, այո, կարող ենք բորբոքված, ժղայնացած խոսանք, սխալվենք է կամ բառը ճիշտ չասենք, կամ շշկլվենք, մի ուրիշ ձև մեր միտքը արտահայտենք։ Հնարավոր է, հնարավոր է, ինչ կա որ այդտեղ, բավջի այդտեղ հանցագործություն չկա, ես այդ ձև եմ մտածում, հիմա որ ես խոսում եմ իմ բառապաշարով, ասենք խոսում եմ այնպես, ինչպես ես կամ, ինչպես ես կարողանում եմ, ոնց որ ինձ ասեն, խի է ես ձև խոսում, հլա ես ինձ ձևա խոսում, ես ինձ բառապաշարով խոսում, սիրելի Facebook-յան ընկերներ, խոսում ենք այնպես, ինչպես կարողանում ենք, ուղղակի չենք ցանկանում, խոսանք այնպես, ինչպես կարող է դիվանագետը խոսա, չենք ցանկանում ոչ մեկին նմանվենք, ամենամեծ հարգանքով բոլորի, կանք այնպես, ինչպես կանք, ու ամենակարևորը, թույլ չենք տա, ես կյանքում թույլ չեմ տա, որ իմ պայքարիս համար ինձ ինչ որ մեկը ուղորդի, ուղություն ցույց տա, դուխ տա, ես իսկ կյանքում չեմ հարգի, կյանքում ես ինչ չեմ հարգի, նույն տեսակն է ճանաչելով ձյանային, նույն տեսակն էլ այդ աղջիկնա։ Ես դա 99%-ով կարող եմ ճանաչելով իրան, ես դա կարող եմ հստակ ասեմ, նույն տեսակն էլ այդ աղջիկնա, որը չի ցանկանում ոչ մեկի նմանվել, պայքարում այնպես, ինչպես ինքը կա։ Ու հիմա դուք այ գործիքներ, որ սաղ կյանքներդ բացի գործիքից ուրիշ ոչ մի բան չեք եղել, դուք հիմա արդեն նկարները քաշում եք, վիդյոներ եք սարքում, ձյանային էլ ասում եք M1-ի հետա, M1-ի հետա, M1-ի հետա, M1-ն է ձյանային ուղորդում, այդ ասողները թողան մի օր ձյանայի հետ շփվեն ու կհասկանան, այդ որ աններ են շեշտում, ձյանա նրա հետա, նրա հետա, նրա հետա, արդյոք ձյանան այդ մարդկանց դաժե ճանաչում է, դաժե միատ բացի, կարող է դեմքը ծանոթ թռնի, դենց հերվիշ ճանաչեն, բայց թողան հելա մի օր շփվեն, ու իրանք հստակ ես ասում եմ, համոզված կնեն, որ իրենք իրանց պահելաձևից կամանչեն, ձյանան այդ ձեր նշած մարդկերանցից ոչ մեկին չի ճանաչում, ձյանա ձեր այդ նշած մարդկերանցից ձյանային ոչ մեկ պրախոտ չի տալիս կամ ուղղորդություն ցույց չի տալիս, ձյանա սովորական Հայաստանի Հանրապետության շարքային քաղաքացի է, պայքարում է իր սեփական ուժերով, պայքարում է իր ուղեղով, առանց որևէ մեկի պրախոտի, առանց որևէ մի օգնություն, որևէ մեկի օգնությամբ, եւ չգիտեմ այդ էլի բարերը կտեղ ձեր այդ տեսահոլովակի մեջ ասում,
ձյանան պայքարում այնպես, ինչպես ինքը կա, եւ հստակ համոզված են, որ ձյանան այն տեսակն է, որ կյանքում իրեն թույլ չի տա, որ ինք իրեն թույլ տա, որ ինչ որ մեկը իրեն ուղղորդի ասի ձյանա այս արա կամեն արա կամեն արա. Կամ իր պայքարի համար ինչ որ մեկից ինչ որ բան ակնկալի։ Ու որ մեկ էլ ասում եք, օ՜, Նիկոլի աջակիցները սենց կամ նենց, կամ նենց, ես ինչ են ասում, սիրելի Facebook-յան ընկերներ, ես ասել եմ, նորից եմ ասում, ես իմ պայքարով, ես Նիկոլ Փաշինյանին չեմ պաշտպանում, ես ընդհակառակը, ես իրենով պաշտպանվում եմ, իրենով ես պաշտպանվում եմ, հասկանում եք, չէ, էլ տենց մատի փթաթա մի սարքեք, օյ, վարչապետին ենք պաշտպանում, Մեսյանենյան, սիրելի ժողովուրդ, ինքներս մենք մեզ պաշտպանենք, ու այդ ձեր որ ստիզ դերերի մեջ ենք մտնում, վարչապետի անվատակ եսի մինչ, այդ ուղակի գիտեք ոնց մեյմունությունը, մեյմունություն, ես հստակ ասում եմ, ես պաշտպանվում եմ վարչապետով, եվ կյանքում ինձ թույլ չեմ տա, ասեմ, օ, ես վարչապետին պաշտպանում եմ, այդ տղա, լամյա դու քեզ պաշտպանի, նոր վարչապետին կպաշտպանես, ասում եմ, այո, ես վարչապետով, իր արդար հայրենասեր տեսակով պաշտպանվում եմ, պաշտպանվում եմ, ես ազգի ապագան կնտակահարողներից, քայքայողներից և Արցախը օրը ցերեկով հանձնողներից, ես ապագան մեր կործանողներից, որը 20 տարի գերեվարել էին մեզ, Եվ որ ասում են չակուշն է մեխն է ձեր ձերնան ոնց ուզում եք խպեք, այ այնպես, այ այ հենտ է ձև ոնց ուզում ենպես է խպում են, 20 տարի։ Այո, մենք 2018 թվականին ազատվել ենք գերությունից, և 3 տարիա տարապում ենք, պայքարում ենք, այդ կեղտերի 20 տարվա դավաճանությունների համար, այդ 20 տարվա կեղտերի դավաճանությունների համար 3 տարիա տարապում ենք, պայքարում ենք, այո, այդ 20 տարվա բոլոր դավաճանությունները բարձվեց, 2018 թվականին գերությունից ազատված քաղաքացիներիս վրա և քաղաքացիների կողմից ընտրված հայրենասեր արդար Հայաստանի Հանրապետության վարչապետի վրա։ Բայց հուսով ենք Աստծո հզորությամբ, Աստծո օրհնությամբ մենք կհաղթահարենք այս ճանապարհը։ Մի խոսքով, ճիշտ կայք, քո այդ վիդյոները, որ դու տարածել ես, արդեն պարզ է դու որ դու ցես գալիս, քո տեսակը, ձեր տեսակը ես խնդրում եմ, մի վերնագրենք մեզ, մենք ասինք, ինչի համար ենք պայքարում, ում դեմ ենք պայքարում, ում ենք պաշտպանում, և ումով ենք պաշտպանվում, ֆիքս եք էսի, Եսի ճշմարտությունն է, խնդրում եմ ֆիքսեք, ու եթե ուզում եք եսի մինչ, ես համոզված ասում եմ, հետևեք մեզ, դուք ընդունակ եք, կարող եք, եթե տեսնեք ինչ-որ մեկից մենք ուղորդվում ենք, ինչ-որ մեկը մեզ ուղորդում է, ինչ-որ մեկը մեզ հովանավորում է, խոստանում եմ ձեզ, հրապարակային
արեք այն, ասեք այն, ինչ ուզում եք։ Վստա ես ասում եմ, ամոթ ուղակի, ես ինչպես Ադրբեջանի կողմից նկարած վիդեոները երկու ժամանոց կոնտեսիս կտրել եք, 4 րոպեանոց վիդեո եք տարածել, ոնց ձեզ ձեռա տվել, հիմա էլ իմ նկարն եք դրել, Ներսեսի նկարն եք դրել, Ձիանայի նկարն եք դրել, Վարչապետի տուղու նկարն եք դրել, գործարարներից նկարներ եք դրել ու մի հատ վիդեո եք հրապարակել, ասել եք, այս մարդիկ, հլա ես ինչ են անում, ես ինչ սպայկայ են, ես ումից են ուղորդվում, այո, ես և Ձիանա, Վարչապետի տուղու հետ նկար ունեն, ես Ձիանա նկար ունենք Վարչապետի տուղու հետ, ինչպես Հայաստանի Հանրապետության հազարավոր, հարյուր հազարավոր քաղաքացիներ նկար ունեն մեր Վարչապետի տուղու հետ, հիմա դուք այդ նկարը քաշել եք, այդ վիդեոյի մեջ տեղադրել եք, ասել եք, այ հլա ես որ դուց էիցի գալիս, հլա սրանց ես ով ապանանում, հովանավորում, կամ ես ինչ սպայկայ է, դուք հասկանում եք այդ ուր եք հասել, դուք հասկանում եք այդ ինչ շանտաժներով եք զբաղված։ Սիրելի ֆեյսբուքյան ընկերներ, այդ չի նշանակում, էլի որ խոսքի կարող է ես ինչ-որ մեկ նկար ունենամ, այդ մարդիկ այդ նկարը տեղադրեն ինչ-որ վիդեոների մեջ կամ Ձիանան ինչ-որ մեկ այդ նկար ունենա, տեղադրեն վիդեոյի մեջ, ասեն, այ ճիշտը մեկն է, հիմարություն, լավար չգիտի, լացի, խնդա, ուղղակի հիմարություն։ Ես հիմա Վարչապետի հետ նկար ունեմ, հետո ինչ, էդի նշանակում է ես որ ուղիղ կապուլ է Վարչապետի հետ, որ ինչ որ մեկը կարող է ինձ ուղորդեն, ասել, այ Մամվելը Վարչապետի հետ նկար ունի, այ ունի, այնպես ինչ-որ Հայաստանի 99%-ը պարոն Վարչապետի հետ նկար ունի, միտեղ տեսել ենք ախրանիկներին, անվտանգության ազատագիստերին խնդրել ենք, ասել ենք թույլ տվեք մի հատ մեր Վարչապետի հետ սելֆի անենք, էլի նկարվենք, այո Աշոտ հետ էլ նկար ունենք, Վարչապետի տողով, պատահական հանդիպել ենք, խնդրել ենք, ասել ենք Աշոտ ջան, կարող ենք նկարվել ենք, հետո ինչ, էդի նշանակում է, որ ձեր ասած ձևով ես ինչ մաֆիա է, ես ինչ սպայկա է, կամ մենք ենք գժվել ձեր ձեռը, կամ դուք եք ես, ես չգիտեմ ինչ ասեմ, ոնց ասեմ, ամոդ ձեզ, դուք, ես վստակ գիտեմ, դուք ամին ինչի էլ ընդունակ եք, այ գործիքներ, Ռոբիկի և Սերժիկի գործիքներ, դուք ամեն ինչի էլ ընդունակ եք, ամեն սապոտաժի, ամեն ինչի, ես ասել եմ, հիմա էլ եմ ասում, Ռոբիկը Սերժիկ ենք մերժվածներն է, որ կարող է մի օր այն են ասեն, մենք իսկի նախագահ հետ չենք եղել, ով մենք Հայաստանը նախագահ ենք եղել, այդ ձև բան չի եղել, կամ մենք ենք թալանել, այս մերն է, սա մերը չի, սա ժողովուրդին է, սա Վարչապետին է, այդ դուք այդ կարգի սրբապեղծ եք, ձեզանից ամեն ինչ է սպասովնի, բայց հստակ ասում եմ, ձեր մոտ ոչինչ չի ստացվել, ձեր գործիք տեսակի մոտ ոչինչ չի ստացվելու, ու նորից եմ ասում, եթե դու գործիք եք եղել, ձեր կյանքով, ձեր ապրելաձևով, եթե չի նշանակում, որ կարող եք բոլորի հանդեպ մտացեք այն, ինչպես դու կակ, ուղակի ճիշտը մեկ կայք ես ինչ ես, ինչ ուզում ես տարածի, ինչ նկարներ ուզում տեղադրեք, ինչ ուզում եք տեղադրեք, ինչ բարեր ուզում եք խոսացեք, Ձիանան կարող աղջիկա բորբոքված,
Շարքային քաղաքացիա։ Շարքային քաղաքացիա։ Կարող ամի բարել շփոթված ասե կամ ոնց ասեմ։ Ուզածելա ուրիշ բան ասի, ուրիշ ձևա ստացվել։ Հետո հետո ինչ եք ուզում դրանով ասած ընեք։ Ինչ եք ուզում դրանով ասած ընեք։ Ինչ եք ուզում դրանով հասած ընեք։ Նորից եմ ասում, ես Դիանան, M1-ը, M1-ը եւ այդպես շարունակ 100 հազարավոր։ Պայքարում ենք այնպես, ինչպեսին մենք կանք։ Մեր լեզվով, մեր բառապաշարով։ Չենք ուզում մեր բառապաշարը, մեր խոսակցությունը փոխենք, ուրիշի խոսակցությունները, ուրիշի բառապաշարը վերցնենք, իրենց ձևով խոսանք։ Հնարավոր չի դա։ Չենք ուզում մենք մեզ անտեսենք, ուրիշին նմանվենք, ուրիշին նմանակի տեսքով խոսանք, չէ։ Ո՞նց կանք այդ ձևը խոսում ենք։ Շարքային քաղաքացին խոսում է շարքային քաղաքացու լեզվով։ Նախարարները խոսում են նախարարների լեզվով։ Պատգամավորները խոսում են պատգամավորների լեզվով։ Դիվանագետները, դասախոսները, ոստիկանները, սպաները եւ շարունակ, ամեն մարդ խոսում է իր ձևով, իր լեզվով։ Մենք եկ, ես էլ ինձ խոսում եմ։ Եթե նստեք տարը խոսակցության մեջ է սխալներ մանգակ, շատ կգտնեք։ Հետո ինչ, հա՞։ Ինչ այդ դրանով ինչ եք ուզում ասել, ինչ եք ուզում ապացուցեք։ Ամոթա մի խայտարակեք ձեզ առանձնել ձեր խայտարակերպարը ու ձեր այդ տեսահոլովակները, որ կոնտեստից կտրմեք և տեղադրում եք, ինչ որ մարդկերանց են նկարներ եք դնում և կապում եք այդ մարդկերանց հետ։ Իրականությանը չի համապատասխանում, չի համապատասխանում, ուղղակի մեղք եք, մեղք եք, ամոթա, ամոթա, մի արեք, մի արեք։ Մենք որևէ մեկի հետ ոչ կապ ունենք, ոչ է թույլ կտանք, ինչ որ մեկը մեզ ուղորդություն ցույց տա, մեզ հովանավորի մեր արդար պայքարի մեջ։ Ես ինչ ճանաչելով ես ասում եմ, եթե ինչ որ մեկը, ես չեմ պատկերացնում ինձ հովանավորի իմ պայքարի մեջ կամ ինձ ուղորդի, ես ինչ չեմ պատկերացնում, ես ինչ տեսակի մարդ կլինեմ։ Ես արդյոք ինձ կներեմ, թե չեմ ների։ Ես արդյոք մարդ կոչվելու իրավունք կունենամ, թե չեմ ունենա։ Ես ուղղակի այդ պահը չեմ կարող ամենայն վատ երազում պատկերացնեմ։ Ես պատրաստ եմ ամեն ինչ կորցնեմ, այո, և կորցրել եմ, լավ աշխատանքի տեղից է, լավ կյանքից է վերադարձել եմ իմ հայրենիք և իմ կյանքից գնով, ֆիզիկական կյանքից գնով, հարկ եղած դեպքում, թույլ չեմ տալու, որ ինչ որ մեկը իր հաշիվները թողի իմ վրա։ Ես չեմ պատրաստվում ոչ մեկի հաշիվները վճարելու, չեմ վճարելու, իմ կյանքից գնով։ Ճանաչելով Դիանային որպես, այո, հարգում եմ այդ տեսակին, Դիանային և իր տեսակին, որպես պայքարող արդարության կողմնակից և արդար պայքարող, անշահախնդիր պայքարող Հայաստանի Հանրապետության քաղաքացի հայուհի, այո, հարգում եմ։ Եվ Դիանայի նման 100 հազարավոր տեսակի։ Եթե չի նշանակում, որ դուք կարող եք, գիտեք ինչ, այդ աղջկան ես իմ գործարարների հետ կապեք, ասեք, ոյ, Աշոտի հետ նկար ունի, Աշոտի հետ նկար ունի, այդ նկարում մեջ ես էլ կա, ես ասում եմ այդ նկարը
Ոնց է եղել։ Պարտական տեսնենք, խնդրենք, ասենք աշուժան կարանք նկարվենք, աշուտնի չմեջը նկարվենք ու իմ նման տեղից նկարներ Հայաստանի Հանրապետության 100 հազարավոր քաղաքացիներ ունեն։ Ամոցես մեղքի կողակի ձեր այդ պահելաձևով ուղակի զզվստնում եք, ուղակի գիտեք ինչ, ձեզ հուշ են, դուք ձեր այդ պահելաձևով ինքները ձեզ խայտարակում եք, ինքները ձեզ խայտարակում եք, այ անգրագետ դեպիններ, դուք իսկի պայքարելու ձեր չուն, չգիտեք, դուք եկել եք, այսում նկարներն եք հաշում, այդ ինչ վիդեոներ եք հոլովակում, մի հատ էլ տղուց են օրնեց, ոգևորված խոսումը, սրտմաճել մի տեսած, լասները զեկավ, չի դիմացան։ Այսքանը ցանկացա սիրելի ֆեյսբուքյան ընկերներ, այդ ճիշտ մեկ կայքին արձագանքեմ, որ չի կարելի ձեր ապրելաձևը ոնց կակ, ոնց ապրել եք, ձեր գործիք տեսակը դիմացինից վերնագրես, ուղղակի չի կարելի, անթույլատրելի է, չի կարելի մարդկանց խոսակցությունները կոնտեստից կտրեք և մի հատ տեսահոլովակ ձևակերպեք և ձեր էջերում տարածեք, չի կարելի, անընդունելի է, մենք սրանով լավ տեղ չենք ենթադրում։ Թուրքերինը կտրում, սարքում գցում, պանիկա տարածում, նշմարներով, հասկանում ենք, որ մեզ պատերազմ եք հայտարարել, Ռոբիկ Սերժիկ, հասկանում ենք, բայց դուք էլ հասկացեք, չենք ուզում ձեր մակարդակին հավասարվենք, չենք ուզում ձեր երազանքը ձեզ մատուցենք, ինձ չեք անան, ով եք եղել, ես ինչ ով եք զբաղված, ամոց ես, թեքեմ ես ձեր վրա։ Այսքանը սիրելի ֆեյսբուքյան ընկերներ, աստված մեզ հետ ամենից շատ լավ լինելու, ուշադրություն չենք դարձնում, ես պիլինտուզից ցածր ես, վիդյոներին, այդ նկարներին, որ տեղադրում են, շանտաժիստ չեր են անել, ես արդեն զզվելիա, դու մեզ ավելի եք ուժեղացնում, ավելի եք ուժեղացնում, շարունակեք նույն տեմպով, ճիշտը մեկ կայք, նույն տեմպով շարունակեք, ձեր ամեն մի այդ սապոտաժ մեզ ուժա տալիս, շարունակեք, այսքան ամենից լավ անելու, հաջող սիրելի ֆեյսբուքյան ընկերներ, կապի մեջ։